Հարցի հերթը Տիկինանի Սամսոնյանին է համիցեք։ Շնորհակալություն։ Պարոն Յուլյան, ձեր տարեկան հաղորդման մեջ ես ուշադրություն դարձրեցի հետևյալ փաստին. Բնապահպանական ծրագրերի իրականացման համար Հայաստանի Հանրապետության համայնքներին 2017 և 2018 թվականներին տրամադրվել են համապատասխանաբար 137 միլիոն դրամ և 213 միլիոն դրամ սուբվենցիաներ։ 2017 թվականի գումարից 52 միլիոն դրամը, իսկ 2018-ից 48-ը ծախսվել են օրենքով չնախատեսված միջոցառումների իրականացման համար, այդ թվում բազմաբնակարան շենքերի տանիքների ներկապատում, ասֆալտապատում, շուկայի կառուցում, փողոցների, հենապատերի և ճեմուղիների վերանորոգում։ Պարոն Յուլյան, ձեր կարծիքով ինչու է սա դրսևորվել, արդյոք պետությունը չի կարողանում գնահատել համայնքների իրական կարիքները, արդյոք մենք չենք կարողանում նախանշել ճիշտ նպատակները համայնքների համար, և արդյոք այստեղ որքան է բարձր այստեղ կոռուպցիոն ռիսկայնությունը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Էլի ըստեյության հարցը վերաբերում է Հաշվեքնիչ պալատի 2018 թվականի տարեկան հաղորդմանը, որի մասին հետագայում ենք շատ ավելի մանրամասն կխոսենք, երևի թե ըստ կանխատեսումների պարոն Սողոմոնյանի ուրբաթորը քննարկվի այդ հարցը։ Սուբվենցիան դա կոնկրետ նպատակի համար տրամադրված ֆինանսական միջոցներ են։ Դուք նշեցիք ուրեմն համայնքները և մարզերը։ Այդ մարզերում, համայնքներում բավականին լուրջ խնդիրներ կան բնապահպանական դաշտում։ Մենք ընդամենը արձանագրել ենք, որ գումարները ըստ սուբվենցիայի նպատակային չեն ծախսվել։ Դուք նշեցիք, որ տանիքների վերանորոգման նպատակով է ծախսվել, երբ այդ համայնքներում բնապահպանական բավականին լուրջ խնդիրներ կան։ Ընդամենը մենք արձանագրել ենք, որ հետագայում ստեղ դեր ունի և համայնքի ղեկավարությունը, և մարզպետարանը, և բնականաբար այդ սուբվենցիայի վերջնական փաստաթուղթը պատրաստող մարմինը, բայց քանի որ խոսքը վերաբերվում է համայնքներին, իմ կարծիքով բավականին լուրջ աշխատանք նմանատիպ փաստաթղթեր ներկայացնելու սուբվենցիայի գումարներ պահանջելու ժամանակ ավելի շատ պատասխանատու են համայնքները։ Այսքանը, եթե բավարարեց։ Արձագանքի համար Անի Սամսոնյան։ Շնորհակալություն ձեր պատասխանից ես հասկացա, որ դուք չունեք գործիքակազմ, կամ չեք կիրառում որևէ գործիքակազմ գնահատելու նաև, թե ինչու է արձանագրվել այդ փաստը։ Եվ ուզում եմ տալ ձեզ երկրորդ հարցը, արդյոք դուք ունեք տվյալներ, թե ինչպես են ծախսվում նպատակային հատկացված դրամաշնորները Հայաստանի համայնքներում։ Շնորհակալ եմ։ Գործիքակազմը ըստ էության տրամադրվում է օրենքով։ Ես հասկանում եմ, բավականին լուրջ խնդիր է առաջացնում այն հարցը, որ մենք չենք տալիս որակում մեր հայտնաբերված խեղաթյուրումներին կամ անհամապատասխանություններին։ Ձեր լիազորությունների շրջանակներում է, օրենքից հանեք այդ ձևակերպումը, որ Հաշվեքնիչ պալատը չի տալիս որակում, չի տալիս հետագայի կանխատեսումների վերաբերյալ եզրահանգումներ։ Բնականաբար ես շատ ավելի մեծ հնարավորություններ կունենամ եղածի գնահատման առումով, բայց ըստ էության այդ գործիքակազմը ու այդ հնարավորությունները օրենքով տրված են ազգային ժողովին։ Դուք կարող եք համապատասխան եղած նյութի բովանդակությունից ելնելով այդ ամենը շատ մանրամասն արձանագրված է, մեր մոտ կան նաև միջանկյալ արձանագրությունները, եթե ձեզ հետաքրքրի, նույնպես կարաք ստանաք ու տակ գաք եզրահանգման, կամ էլ օրենքից հանեք այդ ձևակերպումը։